Կարեն Հալադյանը ներկայացնում է իր հեղինակային հաղորդումը «Մտորումներ»։ Մենք հաճախ ենք հանդիպում կամ կրկնում մեր կյանքի ընթացքում նոյան տապան, անառակ որդի, համաշխարհային ջրհեղեղ արտահայտությունները կամ խոսքերը, որոնք աստվածաշնչից են, բայց գիտենք արդյոք դրանց իսկական նշանակությունը։ Անառակ որդու վերադարձը։ Հաճախ անառակ որդի են անվանում այն մարդուն, որն ամեն տիպի գարշելի արարքներ գործելուց հետո զղջում է եւ վերադառնում այն մարդկանց մոտ, ում նեղացրել է ու լքել։ Ղուկասի ավետարանում Հիսուս Քրիստոսը այս մասին մի առակ է պատմում, բայց առակն ավելի շուտ ոչ թե անառակ որդու մասին է, այլ նրա հոր եւ ավագ եղբոր։ Առակի գլխավոր հերոսն իհարկե հայրն է, որի օրինակով բացահայտվում է Աստծո բնավորությունը։ Իրադրությունն առակում կառուցվում է այնպես, որ սեփականությունը կարող է տնօրինությամբ փոխանցվել կամ որպես կտակով ժառանգություն, կամ սեփականատերի կենդանության օրոք։ Կրտսեր որդին հոր կենդանության օրոք պահանջում է իր ժառանգության մասը, որն իր տնօրինությանը պիտի փոխանցվեր հոր մահից հետո։ Բայց նա պահանջում է, որ անմիջապես իրեն լիարժեք իրավունքներ ընձեռնեն տնօրինելու հայրական ունեցվածքի իր մասը։ Ըստ էության, դա նույնն է, որ նա ասեր. «Հայրիկ, դու արդեն տարիքը տարել ես, շուտով կմահանաս, ինձ համար դու փաստորեն չկաս այլևս, ինձ քեզանից միայն իմ հասանելիք ժառանգությունն է հարկավոր»։ Եվ հայրը եզակի նրբանկատություն է դրսևորում։ Նա կրտսեր որդու առաջարկությանը համաձայնում է։ Ավագ որդին տանն է մնում, եւ հայրն իր իրավունքները պահպանում է այն ամենի վրա, որ արտադրվում էր այդ կալվածքում։ Իսկ կրտսեր որդին մի քանի օր հետո, փողի վերածելով ամեն ինչ, գնում է հեռու երկիր, որպեսզի հարազատ տանից եւ հայրական հսկողությունից հեռու վայելի կյանքը։ Եվ այնտեղ նա մսխում է իր ունեցվածքը, որովհետեւ անառակ կյանքով էր ապրում։ Եվ երբ ամեն ինչ սպառում է, այդ երկրում սաստիկ սով է տարածվում, եւ նա սկսում է աղքատանալ։ Գնում դիմում է այդ երկրի քաղաքացիներից մեկին, եւ սա ուղարկում է նրան իր ագարակը խոզեր արածեցնելու։ Անառակ որդին կարողանում է գտնել սոսկ ամենակեղտոտ եւ ատելի աշխատանքը, հրեայի համար պիղծ կենդանի խոզ արածեցնելու աշխատանքը։ Նա նույնիսկ պատրաստ էր իր աղքատի կերակրին ավելացնել եղջերենու պտուղների մնացորդները, որ խոզերն էին ուտում, բայց ոչ ոք դա նրան չէր տալիս։ Նման թշվառ ու հուսահատ իրավիճակը պատճառ է դառնում նրա զղջման։ Նա գիտակցում է ոչ միայն այն, որ դատարկ տեղն է վատնել իր կյանքը, այլև որ ինքն այլևս անարժան է կոչվելու իր հոր որդին։ Նա հասկանում է, որ կարող է միայն ծառա լինել իր հոր տանը, եւ ասում է. «Քանի վարձու աշխատավորներ կան իմ հոր տանը, որոնք իրենց պետք եղած կերակուրից ավելին ունեն, մինչ ես այստեղ սովամահ եմ լինում։ Վեր կենամ գնամ հորս մոտ եւ ասեմ նրան. Հայր, մեղանչեցի Աստծու եւ քո դեմ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ համարիր քո աշխատավորներից մեկը։ Եվ վեր է կենում ու գնում հոր մոտ, ճանապարհին ծամծմելով այն մեղայական խոսքերը, որոնք մտադրվում էր նրան ասել, հայցել նրա ներումը։ Նա տնից դեռևս բավականին հեռու էր, երբ հայրը տեսավ նրան եւ գթաց։ Վազելով ընդառաջ գնաց նրան, փաթաթվեց վզին եւ համբուրեց։ Հայրը որդուն հրավիրում է նորից ընտանիքին միանալու, եւ որդին ասում է նրան. «Հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու»։ Հայրը իր ծառաներին հրամայում է. «Անմիջապես բերեք լավագույն պատմուճանը եւ հագցրեք նրան, մատանի անցկացրեք նրա մատին եւ կոշիկներ տվեք նրան։ Բերեք պարարտ հորթը, մորթեցեք, ուտենք եւ ուրախանանք, որովհետեւ իմ այս որդին մեռած էր, կենդանացավ, կորած էր, գտնվեց»։ Եվ սկսեցին խրախճանքը։ Այլ կերպ ասած, որդին զղջաց, խոստովանեց իր մեղքը, եւ հայրը պարզապես ներեց նրան, վերադարձրեց որդու արժանապատվությունը, ընդունեց նրան մեծ պատվով եւ տոնեց վերադարձնի իր որդու, ով անարժան էր այդ ամենին։
Նա առանց կշտամբանքի, որպես հարազատի ընդունեց որդուն։ Զավակն անառակ կարող է լինել, նույնիսկ մեռած, բայց երբեք չի դադարի որդի լինելուց, նա երբեք օտար չի լինի հոր համար։ Բայց միթե կարելի էր այդպես վարվել ուխտադրուժ երախտամոռ մարդու հետ։ Միթե սա չի նշանակում, որ հայրը խթանում է որդու անմիտ եւ վիրավորական արարքները։ Հենց այդպես էլ դատում էր ավագ որդին, որը նվիրված էր իր հորը եւ այդ ժամանակ ագարակում էր։ Ծանր աշխատանքից հետո տուն դարձի ճանապարհին հերվից լսում է երգի ու պարի ձայներ, զարմացած իր մոտ է կանչում ծառաներից մեկին եւ հարցնում, թե ինչ կա, ինչ է կատարվում իրենց տանը։ Եվ վերջինս պատասխանում է. Քո եղբայրն է եկել, եւ որովհետեւ նա ողջ առողջ վերադարձավ, հայրդ մորթեց պարարտ հորթը։ Ավակ եղբայրը զայրացավ եւ չուզեց ներս մտնել։ Նրա խռովքն ու ցասումը իհարկե կարելի է հասկանալ։ Եվ հայրը իմանալով այդ մասին դուրս է գալիս, խնդրում նրան, որ ներս մտնի։ Հետո ավետարանում կարդում ենք. Որդին պատասխանեց եւ ասաց հորը. Տարիներ ի վեր ծառայում եմ քեզ, քո ոչ մի հրահանգ երբեք չեմ անտեսել, եւ սակայն դու նույնիսկ մի ուլ չտվեցիր ինձ, որ ուրախանայի բարեկամներիս հետ։ Մինչդեռ, երբ եկավ քո այդ որդին, որը ունեցվածքը մսխեց պոռնիկների հետ, դու պարարտ հորթը մորթեցիր նրա համար։ Հայրը նրան ասաց. Տղաս, դու միշտ ինձ հետ ես եւ ամբողջ ունեցվածքը քոնն է։ Հիմա պիտի ուրախանանք ու ցնծանք, որովհետեւ քո այս եղբայրը մեռած էր եւ կենդանացավ, կորած էր եւ գտնվեց։ Սրանով առակն ավարտվում է։ Մենք չգիտենք, թե ավակ որդին ինչ որոշում է կայացնում։ Միանում է խնջույքին, թե ոչ, առավել եւս չգիտենք, թե ինչպես է շարունակվում կրտսերի կյանքը։ Գուցե հաջորդ օրը ավակ եղբոր հարգանքն իր աշխատանքով վերադարձնելու եւ հոր վստահությունն արդարացնելու փոխարեն նա պահանջում է շարունակել կերուխումը։ Բայց մենք մի ուրիշ բան գիտենք, որ եթե մեկին անվանում ենք անառակ որդի, մենք չենք խոսում այն մասին, թե որքան մեղք է գործել այդ մարդը, այլ այն մասին, թե որքան է սիրում նրան հայրը եւ որ միշտ հնարավոր է վերադառնալ հոր մոտ։ Իրականում հիմնական ուշադրությունը պետք է բևեռել ամեն բան ներող աստվածային սիրուն։ Մենք մեզ առավելապես տեսնում ենք ավակ որդու դերում, իսկ դա նշանակում է, որ մենք կանգնած ենք ընտրության առջև։ Ինչպես վերաբերվել նման եղբոր վերադարձին, որին ընդունել է հայրը։ Կարեն Հալաջյանը ներկայացրեց Մտորումներ հեղինակային հաղորդումը։